Մեկ օր մատնահարդարի հետ։ Իմ օրն սկսվում է սրահի պատրաստումից։ Մաքրություն, գործիքների ստերիլիզացում և աշխատանքային տարածքի կազմակերպում։ Սիրով դիմավորում եմ հաճախորդներիս և ուղեկցում աշխատանքային սենյակ։ Յուրաքանչյուր հաճախորդի հետ ես սկսում եմ անհատական մոտեցմամբ՝ եղունգի վիճակի գնահատում, ֆորմայի և դիզայնի ընտրություն։ Մատնահարդարումը միայն գեղեցկություն չէ։ Ճիշտ տեխնիկան և անվտանգ աշխատանքը առաջնահերթ են ինձ համար։ Ամենաշատը սիրում եմ այս պահը, երբ հաճախորդը ժպտում է և գոհ է արդյունքից։ Օրվա վերջում մաքրում եմ աշխատասենյակս, մշակում եմ գործիքներս և պատրաստվում հաջորդ օրվան։ Սա իմ աշխատանքային օրն է՝ սիրով, պատասխանատվությամբ ու մանրուքների հանդեպ ուշադրությամբ։ Եթե ուզում ես տեսնել ավելին կամ սովորել ճիշտ մատնահարդարում, հետևիր էջիս։